Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն տվյալներ է տրամադրել ժամը 11-ի դրությամբ ընտրություններին մասնակցության։ Մասնակցել է ավելի քան 50 հազար մարդ, ինչը ընտրելու իրավունք ունեցող մոտ 7 հազար քաղաքացիների 7,5%-ն է։ Սա կրկնակի է նախորդ 2021 թվականի ընտրությունների, թե Վաղարշապատի, թե Խոյ համայնքի ընտրություններում։ Այդ ժամի դրությամբ 2021-ին մոտավորապես 3% էին երկու համայնքում էլ մասնակցել։ Այս պահին խախտումների հետ կապված հիմնականում տեղամասերից ոչ թույլատրելի հեռավորության վրա գտնվող շտաբերն ու պաստառներն են։ Մասնավորապես թեկնածուներից մի քանիսը անդրադարձել են դրան, խոսելով, որ շտաբերը գտնվում են ոչ թե շենքից, այլ կոնկրետ այդ շենքի դռնից պատշաճ հեռավորության վրա։ Ըստ ընտրական օրենքի հեռավորությունը պետք է լինի 50 մետր։ Մի քանի այլ ընտրախախտումներ էլ են արձանագրում անկախ դիտորդական կազմակերպությունները, մասնավորապես քվեախցիկների մասամբ տեսանելի լինելը, թե ինչ է կատարվում ներսում, եւ քվեախցիկների հետեւում գտնվող երբեմն չպլոմբված, երբեմն պլոմբված դռները կամ դրանց փակցված սպիտակ թղթերը, որոնք ամեն դեպքում ըստ նրանց տեսանելի են դարձնում, թե ինչ է կատարվում ներսում։